Pipocuğum, kahve kinyazla. Hani siz karnem olsa. Babi çane to va. Kinyazla. Çe uriş marta. Osman uriş marta ol va. İyi. Vah, vah. Pipocan. Hala. Ne zor aydınik. Deriz poham. Arkadaşım. Alo, Zita? Alipo, ha, yesem. Kınırız, ha, vur zangilem. O, ha, ki, çi, karaçı zangeyi, banka, xoselu. Բայց ինչու՞ ես ներողություն խնդրում, Զիտա, չնայած նրան, որ մենք բաժանված ենք, բայց դու ցանկացած ժամանակ կարող ես զանգես ինձ։ Լսի, հո երեխան չի հիվանդացել։ Չէ, չէ, երեխան հիվանդի ինչ նորմալ է, գիտես։ Մի հատ ուրիշ պրոբլեմ կա, հեսա որ վրա մաման ու Սերոժը ձեր տանը կլինեն եւ կրվի տրամադրությամբ, կարամ ասեմ, որ ղարմաղալից հաստատ չեք խուսափել երկու խնամիների մեջ։ Բայց ինչի՞ պետք է կռիվանեմ, որ ինչ որ բան եղավ, որից ես տեղյակ չեմ։ Լիպո, մի հատ բան եմ ուզում քեզ հարցնեմ, ճիշտ է, հիմար հարց է, բայց պետքա հարցնեմ։ Ասա, ես կհասկանամ քեզ, Զիտա։ Լսի, դուք ճպլի սպանել եք։ Ի՞նչ, ո՞նց է սպանել։ Ինչ ես խոսում, Զիտա։ Դե գիտեմ, որ ապուշ բան եմ ասում, Լիպո, ուղղակի պետք է հարցնեի, չի կարա չհարցնեի։ Եթե գիտես, որ ապուշ հարցը ինչի՞ էր տալիս։ Մի խոսքով վիճակը սենց է։ Այսօր ճպլը եկավ ձեր տուն, որ իրա շորերը վերցնի, այնել ինչ որ մեծ մամեն չի թողել, ասելա որ դրանք արբի շորերն են։ Ես ջոգիստ եմ, չա կադարվում։ Որոշել ես այնս չորով վրիցս շորերս տանես, հա։ Բայց կոմոդ ոչ մի բան չի ստացվելու։ Էսի քո համար Աղբանստանը չի, է Աղբեր ջան։ Աղբանստան ինչ կապ ունի։ Ես Պասկաստանից եմ։ Իմ համար ոչ մի նշանակություն չունի, Աղբեր ջան։ Քեզ վերջի շանսն եմ տալիս, որ ես հարցը լավով լուծենք։ Աբրանքս դուր թող, ես հանգիստ թողեմ այդ ամենը։ Ասեցիմ, դու էստեղ աբրանք չունես։ Խաֆե։ Էրա, բարավ։ Քեզ ուզում ես հարցը լավով լուծենք, վադով կլուծենք։ Սպասի վատ նորությունների։ Այսինքն սպասելու ժամանակ էլ չունես, Աղբեր ջան։ Ես հեսա գալիս եմ։ Խաֆե, խաֆե։ Դրա։ Դրանից հետո ճպլը կատաղած եկավ տուն, ինչքան զենք, զինամթերքները վերցրեց ու եկավ ձեր տուն իբր թե մեծ մամային, որ սպանեին։ Ուր ես գնում, եթե գախտիկ չի։ Գնում եմ պարավին այն աշխարհ ճամփու դնեմ, որևէտեւ այդ քնիկը լերի մինան կորցրել է արդեն։ Աղբեր, եթե մի իրաց տուն, վեշերս, սարոշկեքս ու կաստումս վեգալեմ։ Ասմա տենց բան չկա, էդի արբի շորերնա։ Ու դրա համար պետք է այդ մարդուն խփես։ Հա բա ինչ պետք է անեմ, արա։ Ուստեղ մենակ այդ սարոշկի ու կաստումի հարցը չի, Սերոժ։ Պրոստը պարավը ինձ քմոյի տեղա դրել։ Հիմա չգիտեմ, հիմա մաման ու Սերոժ անհանգիստ են, մտածում են, որ եկել ատեղ մեծ մամային սպանելու, դուք էլ իրա գլուխը կերել եք ու մարմինը թաքցնում եք։ Լսի, Զիտա, ես այն դեպքերից մեկն է, որ մարդ չգիտի ծիծաղավ է լացի։ Ու ամենա զարմանալին էնա, որ դու հավատում ես, որ մենք կարողա ճպլին ինչ-որ վնաս տվացել ենք, առավել եվս սպանած ունենք։ Հիմա կարևորը ես չեմ, կարևորն էնա, որ մաման ու Սերոժ արդեն ձեր տուն են գալիս, հասկանում ես դու։ Գալիս են, թող գան, մենք ճպլին ոչ տեսել ենք, ոչ էլ սպանել ենք։ Լավ, Լիպո, իմ գործը զգուշացնելը, ուղղակի նենց արա, որ բանը կռվին չհասնի, էլի խնդրում եմ։ Այ շնորհակալություն զգուշացնելու համար, ամեն ինչ նորմալ կլինի։ Է, հավ, Լիպո, պակա։ Զիտա։ Ասա, Լիպո։ Զիտա, մենք կարող ենք հանդիպել միտեղ մի բաժակ սուրճ խմել։ Չէ, իմաց չունի, մեր մեջ ամեն ինչ վերջացած է, Լիպո։ Չէ, դու ուրիշ բան մի մտածի, Զիտա, ես գիտեմ, որ արմատությունը մտածել, թե կարող է մեր հարաբերությունները ինչ-որ ձևով փոխվեն։ Ուղղակի ուզում եմ հանդիպենք, նստենք մի բաժակ սուրճ խմենք ու երեխայի մասին խոսանք։ Հավատա, դա ինձ պետք է, Զիտա։ Լիպո, հավատա, դա ավելոր ստրես ալինելու երկուսիս համար։ Նորից հին հիշողությունները գլուխ են բարձրացնելու, ոնց որ իմաց չկա։ Զիտա, ես խնդրում եմ քեզ, ինձ շատ է պետք դա։ Միայն սուրճ խմենք ու վերջ։ Լավ, դու խոստանում ես, որ մենք պրոստը կխոսենք ու չենք անդրադառնա ոչ անցյալին, ոչ ապագային։ Հա, խոստանում եմ։ Ուղղակի սուրճ խմենք։ Լավ, Լիպո, այսօր արի գիշերնակում, որտեղ որ ես երկում եմ, այնտեղ կզրուցենք, լավ։ Եղավ, ես կաշխատեմ անպայման գալ, Զիտա։ Դու էլ հանգիստ եղ, ես չեմ թողի, որ կռվեն։ Thank you.
մի լոպե քերակի։ Ինչ եղե Սերոժ։ Ինչ այդ աղա։ Սուս, սպասի մի լոպե։ Սպասում եմ, հետո։ Հնարիստ է։ Եկա, հետո։ Ես էլ լապատկեր։ Այդ աղա լապատկեր ինչ կապուն ես ամեն ինչ է։ Ալեկոմ, ես մեկ, ես էլ այլի։ Այդ աղա ինչ հեղա։ Ինչ պտիլնի։ Դենում ես ես թումբա։ Հա, տեսնում եմ, հետո։ Ես նոր փորածուց ասկաս թումբա։ Է։ Հետքերը թարմ են։ Ու հետ, ես լապատկով են արել։ Սերոժ, ուզում ես ասես, ստեղին ասկարասնա պարկաս։ Վայ, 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 այդ այդ ես ասում։ Վայ, խեշկերոս, անտեր շամպեց սատկացրել էր, ու հայատում թաղ էր, հա, բա կերս ես բաղթին էր հարջարի, տենաս գելու խեսկոմա թենքում, կերի։ Հլստով այդ այդ Ժամանակի չու չարժի խուճապի մատնվել։ Մենք հիմա երկուսով ներս կմտնենք, իրենց հետ կզրուցենք, կիմանանք ինչի ինչոց է, և եթե կարգին պատասխան չստանանք, ես կստիպեմ նրանց, որ գան այս փորեն։ Լսի Սերոժ, դու փորի, ավելավ է դու փորես։ Ոչ է քերակ ինչա, ես մերենից վախում եմ։ Դու անուղեղ, այդ ինչ հիմար բաներ ես դուր տալիս։ Քերակ ինչա, դու գիտես ես բանակում եմ։ Ձերդ կտրել է, վերսացրու։ Հիմա մենք ներս կգնանք, կզրուցենք, կիմանանք ասկանասը եկել է այստեղ, թե չէ։ Ու եթե նորմալ պատասխան չստանանք ու կասկածներ առաջանա մեր մեջ, այդ ժամանակ ես նրանց կստիպեմ, որ բոլորով գան, ես ամբողջ այգին փորփրեն, մինչև որ ասկանասը դին գտնենք։ Գնացինք։ Ճիշտ ես ասում, գնանք։ Զգուշ, զգուշ ասում եմ։ Ասկանասին չտրորես։ Չէ, ինչ ես։ Մի հատ կարաս ինձ ասես, ինչի համար ես լաց լինում։ Դու շատ լավ գիտես, ինչի համար եմ լաց լինում։ Դու շատ անսիրտ մարդ ես։ Քո ձերքը ոնց բարձրացավ է տարմեղ երեխի վրա։ Ֆլորա, քեզ ասեցինք ես Տիգրանի վրա ձերք չեմ բարձրացրել։ Ուղղակի թեթև խփել եմ, որ այդ անտեր սիգարետը ձերքից ցածկցի։ Թեթև։ Շատ թեթև էր գիտես։ Այ մագնենա է թեթև խփած այդ ոնց է կապտել։ Չհասկացա Ֆլորա, դու մտածում ես, որ ես միտումնավոր եմ արել, հա։ Չէ, Ժորժ, միտումնավոր չես արել։ Ուղղակի դու նման բան պիտի չանեիր։ Հասկացա։ Ինչի Տիգրանի մեր երեխան, չի, հա։ Բայց դա ինչ կապ ունի։ Շատ ուղղակի կապ ունի Ֆլորա։ Ես որ երեխա էի Ֆլորա։ Այդտենց շափած չկար, որ հերս կամ մերս ինձ մի հատ հավեսով սիլա չտային։ Ու ես դրանից ողբերգություն չէի սարկում, մտածում եմ իմ ծնողներն են ու դրանով ամեն ինչ ասված էր։ Հա, բայց Ժորժ, մենք հիմա լրիվ ուրիշ իրավիճակի մեջ ենք, չէ՞։ Դուք ու մանկությունը մի բեր համեմատի Տիգրանի մանկության հետ։ Ես ոչ մի տարբերություն չեմ տեսնում Ֆլորա։ Ես Տիգրանին համարում եմ ինձ երեխա ու ասենք թե մի հատ թեթև խփել եմ։ Ու ես այդ խփել եմ իր մասին մտածելով։ Կարաս վստահ լինես Ֆլորա, որ ես եթե սիգարետը բռնեի, ասենք թե աբուլիկի ձեռքը, ես նմանվան չէի անի։ Ժորժ, բայց դու էլ հասկացիր, որ Տիգրանի համար մեր ընտանիքը մի նոր աշխարհ է։ Երեխան մեծացել է մանկատանը։ Ծնողի սեր չի տեսել և երևի չգիտեր, թե դա ինչ բան է։ Ու եթե դու ամեն օրը նրանց էցի ենթարկես, երեխան կմտածի, որ ձևը այդպես է։ Վա, ինչս ամեն ինչ ծայրը հեղացնում Ֆլորա։ Սա ուղղակի մի փոքր միջադեպ է, դրա մասին հիմա մենք խոսում ենք, ուրիշ ոչ մի բան։ Ու ես համոզված եմ, որ իմ երեխան դրանից իզնից չի նեղանա։ Հա, բայց ես եմ նեղանում, Ժորժ։ Շատ ցխալ ես անում, որ նեղանում ես Ֆլորա։ Դու հիմա քո պահվածքով վատ օրինակ ես առել Տիգրանի համար։ Ժորժ, ախր որ հիշում եմ, թե երեխայի ձերքը ոնց է կապտել։ Սիրտս կտոր կտոր է լինում, Ժորժ։ Ախր Ֆլորա, ինչի ես դու մտածում, որ իմ սիրտը մեր Տիգրանի համար չի ցավում։ Ես Տիգրանի շատ եմ սիրում։
Ուղակի հիմա տղա է, բացի մեր տնից դպրոցել է գնում, փողոցել է դուրս գալիս, ու հնարավոր է, որ ընդեղ ընկերները իրան տարբեր բաներ են սովորացնում։ Ու ես որպես հայր պարտավոր եմ այդ երեխուն բացատրեմ իսկ կյանքում, որն է լավը, որն է վատը, որն է ճիշտը, որն է սխալը։ Հա, բայց Ժորժ, այդ ամեն ինչի համար պետք չի ձերքերը երկարացնել, չէ՞։ Հա, հասկացանք, հեչ պարտադիր չի։ Ուղղակի դե հիմա այդ պահին ես գիտակցաբար չարեցի, ռոպեի տակ ստացվեց։ Բայց ես դրանից չեմ զղջում, Ֆլորա, այ կտեսնես, այս դեպքից հետո Տիգրանը մի երկար ժամանակ սիգարետ չի վերցնի ձեռքը։ Ու լսի, Ֆլորա, ես քեզ խնդրում եմ, մյուս անգամ երեխու մոտ ելույթներ չունենաս ու աշխարհի մեղքերը իմ գլխին չջարդես։ Եթե դու շարունակես քեզ նման ձևով պահել, հավատա, մեր երեխեն ինձ չի հարգի։ Ժորժ, ես դրա մասին չէի մտածել, կներես, հա, այլևս չի կրկնվի նման։ Չով սովեր այն մարդ։ Ժամը քանիսն է։ 12:30-ը, ես ով կլինի այսօր ժամին, աչքիս մի սակ դա գիտես, ունես սպասի։ Ժորժ, եթե տեսնես օտար մարդը, դուռը չբացես, եղավ, երկու օր առաջ կողքի շենգում գողություն են արել։ Այ քնի քանգիս տեղի գողերը գիտեն ու տուն են մտնում։ Այ սպասում։ Բարև ձեզ։ Բարև։ Ժորժ, ես կինովը։ Չգիտեմ, Ֆլորա, ասաց ներս գամ, ամեն ինչ կբացատրեմ։ Ես հասկանում եմ, որ ժամը շատ ուշ է եւ իմ գալը ձեզ մոտ հարցերը առաջացնում, բայց ես հենց իմացա այդ մասին, անմիջապես օդանավականից եկել եմ հենց ձեր տուն։ Կներեք, ինչպես է ձեր անունը։ Գոհար։ Իսկ ձերը։ Ես Ժորժն եմ, իմ տիկինն է Ֆլորան։ Մի րոպե, Ժորժ, առանց իմանալու ով է, ինչ է, ինչ ես դրել կյանքդ պատմում։ Տիկին, կարող եք մի հատ ասել, թե ձեր գալու նպատակը որն է։ Իհարկե, եթե թույլ տաք նստել, ամեն բան կպատմեմ։ Այո, իհարկե, խնդրեմ, համեցեք նստեք։ Շնորհակալություն։ Դե, մենք ձեզ լսում ենք։ Ես գիտեմ, որ դուք երեխա եք որդեգրել, այդպես չի։ Հա, այդպես է, բայց ձեզ ինչ, կարողա դուք մանկատան աշխատող եք։ Չէ, աշխատող չեմ։ Դե ասեք տիկին, այսօր ժամին ինչ եք եկել մեր տուն և ինչ-որ տարօրինակ հարցեր եք տալիս։ Ես Տիգրանի մայրն եմ, իսկական մայրը։ Եկի կուզում։ Տիկին Ռոզա, ես ձեզի վերջի անգամ բացատրում եմ, որ մենք պարոն Սքանազին չենք սպանել, առավել ևս չենք թողել։ Ներողություն արբի, եթե չեք սպանել, չեք թաղել, բա որտեղ է Ասկանազը, հա։ Ջհանդամն է Ասկանազը, հա։ Ջհան ու ջհանդամ, մենք որտից իմանանք որտեղ այդ քասաֆատը։ Մեծ մամա, ճանա, հերս ասես, որ գալիս աստե, հնի դու ասում ես չի ասես դե։ Ուրեմն, մեր ու ձեր տան արանքում միջոր միտեղ քերիս անհայտացավ։ Լսի, կարող է այլ մոլորակայներն են տարեսերը։ Լսի, լիպարիչ, ինչպես միշտ, քո մոդելի սուր հումոր չստացվեց։ Դե որտեղից մենք սուր հումոր անենք, Ռոզա։
դրա վարպետները դուք եք, որ գիշերվա հազարին եկել եք ու փորձում եք մեզ համոզել, որ Ասքանազին սպանել եք, հլը հերիքի թաղել եք մեր բակում։ Դրանից մեծ հումոր ես հլը չեմ լսել։ Մենակ շիզոֆրենիկ մարդը կարող է նման բան ասել։ Էդի մենակ հումոր չի, քույրիկ ջան։ Էդի մեր ընտանիքին մեծ անպատվություն է։ Եկել են այս մարդիկ մեզի մեղադրում են սպանության մեջ։ Հլը սպասի արբի, մի բորբոքվի։ Յա։ Ես լուրջ հարց ունեմ մեծ մամային։ Մեծ մամա, որ Ասքանազը եկել էր զգեսները տանելու, ինչու չէիր տվել, հա? Պապամ, ես այդ ամեն շապիկները Պասկաստան խերիդ եմ արեսի ձերքերով արը բերել եմ արբիիս համար։ Բա որ այդ քո ձերքերով արել ես, որ տեղ են այդ զգեսները, հա? Հիմա ցույց կտամ։ Մեծ կնիկ եմ մորացել։ Դու չես հիշում, ես հիշում եմ մեծ մամ։ Ահա սրանք են այդ հագուստները։ Սպասի է։ Այո, անթարամ սրանք են, ես իմ ձեռքերով եմ առել։ Մեծ մամ։ Ճանա։ Շփոթվել եմ։ Լիպո ջան, մեծ կնիկ եմ։ Մեծ մամա, դու ոչ թե շփոթել ես, այլ ուզում ես Ասքանազի շորերը քեզանով անել։ Այս պետք է։ Տիկին Ռոզա, յանի մտի ասելու բաներ որ դու ասիք։ Արբին շոր չունի, պարոն Ասքանազի ցնցոտիները պետք է հակնի, հա։ Շատ կներես արբի, բայց պարոն Ասքանազինը ցնցոտիներ չեն։ Հալավ ասենք ցենցոտի, չի, շատ թանկարժեք կոստյում սարոշկա։ Դրա համար պիտի ճպլը զենքը վերցներ, գար տատուն սպաներ, հա։ Բայ։ Հա, լսեցի, ինչ ասես։ Երակ ինչ։ Ասում եմ դրա համար ճպլը զենքը վերցներ, գար սպաներ։ Լսում ես, իսկի չարած ասում եմ խաբար չենք, չգիտենք, չենք տեսել։ Սերյոժիկ, կարողա դուք հիմարը կապուշակ։ Դուք իկտերը չասացիք, որ պարոն Ասքանազը հակել կապել էր, հրացանը վերցրել էր, որ գար մեծ բանային սպաներ։ Ատենց բան եմ ասեք հերակին։ Հա, ասել ես։ Այսպես նայում եմ երկուսիդ։ Հա։ Ու չգիտեմ նույնիսկ ինչ մտածեմ ձեր մասին։ Գոնե ամոթից գետինը մտնեք, պարտորեն հայտարարում եք, թե Ասքանազը եկել էր, որ մեծ մամային սպաներ, հա, թե ինչ անա, մի երկու քարչու փալար չի տվել նրան։ Գոնե ամոթից գետինը մտնեք։ Հա։ Հələ մի բան եմ ասում, թե այդ խելապակաս ուր է։ Շատ կներես, բայց իմ ամուսինը խելապակաս չի։ Մարդը դելա խելապակաս։ Դու ես խելապակաս։ Մեծ պապը դելա խելապակաս, ես քեզ սոֆան շատ ակնել եմ խելապակաս։ Հələ։ Մամի ջան, հələ մեծ բարձացի վերե։ Բարձից տակ մեծ պապի բանն է մեզ։ Այդ խանչալը դեր մեջից հանեմ։ Խեղճ Ասքանազը որ ասում էր խանչալի մասին, մենք էլ չէինք հավատում։ Լսի Ռոզ, հերիք ա մեր ներվեները ուտեք էլի։ Վեր կացեք երկուսով էլ գնացեք մեր տունից։ Յալա, յալա։ Մենք պիտի հանգստանանք, չէ՞։ Անթարամ, մենք էստեղից ոչ մի տեղ չենք գնա, մինչև չիմանանք, թե Ասքանազը որտեղ է։ Մամի ջան, հələ մեր բահը բերեք, թողնան այն բախ կանդեն, այդ քաչալ անտեշանը կտեն։ Այ։ Յանի, ես ինչ ես ասում, այկանիկ։ Եվեր մենք այնտեղ տարը թաղել ենք, որ իրանք էլ կանդեն գտնեն։ Մամի ջան, չեն հավատում, անհավատ են։ Անհավատ են նստված հասկացած։ Դա թելը մի րոպե էլի։ Լսի Տիկին Ռոզա, ինչքան կատա կարեցիք։ Էրիկ, ամեն ինչ չափ ու սահմանն է։ Հիմա վեր կացեք մեր տնից գնացեք, մենք պիտի պարկենք հանգստանանք։ Լսի Լիպարիտ, դու լուսողության հետ պրոբլեմներ ունես։ Չէ, քեզ հազար անգամ ասում ենք, որ այստեղի չեն գնա, մինչև չիմանանք, թե Ասքանազը որտեղ է։ Ինչո՞։ Անդամ ջան,
Ջուր ունեք։ Չա ջունա չկա, չկա ջուր, չկա ջուր։ Ասլան չի գալի։ Հա, գնա խոհանոցից խմի։ Գնա, գնա, գնա։ Ես չոր խմես, ցավ խմես։ Լավ, տոպի։ Քոլա գախի։ Տիկին Ռոզա։ Հա։ Ի տարբերություն ձեր ամուսնու, դուք բավականին գիտակից կին եք։ Այդ դիվանը։ Zehar, zehar melere hesak kımeseli. Ara Seroş! Seroş! Keri duyes? Ha, yesin. Keri ima duvar duyes. Dışıyor, kum te dırahtım. Aşkın çapuş harçlarım talis. Kes dırahtı tovur ne ver. Ara in çes ahmak ahmak dostali. İş dejok, iş derek. Gladov kume may degenerat. Vurdes. Gladov kume asme çes lesu may xulander. Vaste Gladov kaka. Ara in durrak demeda. Spitak durra ara bas dursgam. Ha, es akta. Ova. Ես եմ։ Հիմա դուրը բաց եմ քերի։ Չէ ախպեր ջան, բաց մեզ ինչ անես։ Գնա ցեմենտ բետոնն ու արմատուրը վեր ախպեր։ Այս դուրը սվաղի հավերժական մնա մեջը։ Էդը չի որ քերի։ Արա ասում եմ բաց դուրը այ պարազիտ լագոտ։ Էլ եմ վատ կնեա քո համար։ Լավ, լավ, բացում եմ։ Կտրուկ շարժումն է չանես։ Քերի։ Yeah. Harry. Asi nerven şarjını çanes. Çi ara, ince seresiz naim. Karma tanım da tam omez var peçem. Ara Seroş. Hı. Es pastorin ince durs kale ախպերջան. Որ ես կոյդ անդուր հազի ձենի չլսեի, կեզ միամի ձեն չտայի, պաստորին տարիներով մնալու ես Գլադովկի մեջ զմրսած, այդ? Հապես մենք որդի զիմանայինք, որ դու Գլադովկի մեջ ես, յան եգել ես մեծ մամեին խպես։ Հախպերջան, Արմին տրեցիք կտերան զինված ես, սինաթապ կանեն, կկյուլեն ու պարտեզում կտաղեն։ Հետքո մանգության վարդագույ երազանքն է, չէ Սերոշ, որ քերուտ կյուլեն ու թաղեն այգու մեջ։ Ու սենց մուտանտի հիմար ես բերեժիվատ է անում է։ Լսի այ Գոջիլա, սրանից հետո դու իմ հասցեի նման արդարություններ չանես, արա, թե չի անգաջդ կթերցնեմ այդ պացան։ Առանց պատրոն ես կրակելու։ Առանց պատրոն եմ կրակելու, մատով, ինչ շատ չկա գիտես։ Դե կրակի այ, մյու հաուզեն է։ Պրոբլեմ չունես ախպեր։ Լսի Ռոզա, եթե այսքան մեր ասացներից հետո ի՞նչ ես հավատում։ Զանգի ոստիկանություն թող գան ու պարզեն, թե որտեղ է գտնվում։ Եվ կզանգեմ։ Զանգեք, մենք վախենալու բան չունենք։ Ասլան վախենալու բան չունենք։ Սերոժն ինչ եղա։ Ես են տղենա, որին դու դավադիդ ես ձարը մեծ մամ։ Պարոնս կանաս, ես հրացանը իսկական հրացանա։ Հա, իսկականը նստեք ախպեր։ Հիվա։ Բա կարող ագիտ ես խաղալիք հրացանով եմ Սերոժի անգաջը թրծրե։ Ասկանաս։ Հե։ Հլմոտ աղի։ Աս ախպեր։ Դո, այլանդակի մեկը, ես ինչ եքո վիճակը, հա, ոսր պարտիզան լինես։ Ռոզա, դու երևի չես լսել, չէ, Պինգեմոնի ելույթը։ Պինգեմոնը լես, հլա մե բան էլ ավել, թաղեմ գլուխդ, քոլը գլխիդ։ Լսի,
այս սամանապակ մտածելակերպով կնիկ։ Պակեմունը, էդի անեցք չի, որ տենց հավեսով ասում ես։ Էդ մարդը մագի գլխավոր քարտուղարն է ախպեր ջան, ու ինքը ասել է, որ տերորիզմի դեմ իր մեթոդներով պետք է պայքարես, այսինքն զենքով, զրահով, նկատի ունի կոշտ, կոպիտ և վճռական, ախպեր ջան։ Չէ, հասկացա, էդ տերորիստն է մեր տատին, հա։ Լիպո, ձեր մեծ մամեն 100%-ով ձեզանից ինչ-որ բան է թաքցնում։ Հարա, սրա դավ կարևոր միակ լավ քչպոր ես, չէ, կարող է պարզվի, որ Բեն Լադենի հետ լավ քիպ են իրանք, ախպեր։ Լավ էլ հասկանաս, վերջացրած հիմար խոսակցություններդ, գլուխներս տարար։ Հա, ճիշտ է ասում, տիկին Ռոզա, վերցրեք ձերս մարգարիտը ու գնացեք այստեղից, արդեն գլուխներս տարակ, ձեր ներկայությունը հեչ պարտադիր չի։ Յալա, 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 յալա։ Լսի արմի, եթե քեզ թվում է, որ մենք հաճույք ենք ստանում այստեղ մնալով, սխալվում ես, գնացինք, հասկանաս։ Գնացինք։ Հա, հելան ախպեր ջան։ Հա, պարավ, հիմա համոզվարը որ ես հիմա ապրանքն է։ Հալա, հասկացանք։ Հա, հելանք, գնացինք։ Գյորը տաշ։ Հելավ ախպեր ջան։ Ալի, ես են չպրձավ է։ Գնա։ Դիտեք հաջորդ սերիայում։ Ես ուզում եմ տեսնել իմ երեխային։ Գոհար, Տիգրանը քո երեխան չի։ Եվ ընդհանրապես դու իրավունք չունես նման բան ասելու։ Բայց ես եմ նրա մայրը, ուզեք թե չուզեք։ Լավ, հիմա ինչ ես առաջարկում այդ ինձ։ Գիշերվա կեսին գնանք ասկանազի թե բերենք այդ վերնաշապիկը, հա՞։ Հա, գնանք բերենք, թե չես ասլան չեմ կարող քնել։